մի վկայություն պիտի տամ ձեզ, որը եղել է շուտ, չէի հիշում, բայց Սուրբ Հոգին ինձ հիշացրեց ականջիս մեջ ասելով, որ դա պիտի պատմեմ ձեզ բոլորին։ Մի ռուս պարապող ունեի, ով գալիս էր մարզվում էր տխուր, ես տեսնում էի իր տխրություն աչքերի մեջ, ու իրան հարցրեցի, ինչի ես տխուր դու միշտ, ինչա հետդ կատարվում։ Ինքը պատասխանեց ինձ, որ ուզում է երեխա ունենա իր կնոջ հետ, բայց արդեն 10 տարուց ավելա երեխա չեն կարող ունենա։ Ես իրան ռուսերեն հարցրեցի, դու Հիսուս Քրիստոսին ճանաչում ես, գիտես իրան, որ ինքը խաչվելա քո համար, ու դու կարաս իր արյամբ մաքրվես, ներեղություն խնդրես մեղքերիդ համար ու ուզես Հիսուսից երեխա։ Հիսուսի անունը լսելով նա սառեց, ասելով, հա, ուզում եմ, խնդրում եմ, ոնց անեմ, որ Հիսուսը ինձ երեխա տա։ Ասեցի, որ նախ առաջինը մեղքերիդ համար ներեղություն խնդրի, իսկ հետո ես կաղոթեմ և դու կունենաս երեխա։ Համաձայնվեց, ինքը ներեղություն խնդրեց Հիսուսին իր արած բոլոր մեղքերի համար, ձեռս դրեցի իր գլխին, ասեցի, Հիսուսի անունով դու պիտի երեխա ունենաս։ Դնելով ձեռս իր գլխին, ասեցի, Հիսուսի անունով քո կնոջ մեջից հանում եմ չբերության դևին Հիսուսի անունով, ու հորը ասեցի, որ երկնքում է նախքան իմ համար աղոթելա, ամեն օր կաղոթեմ Ռուսի կնոջ համար։ Կար ամիսներ հետո իր կինը հղիանում է ու ծննդաբերում է աղջիկ։ Հայրը, որ երկնքում է Հիսուսը, ինքը սիրում է, որ դու իրա հետ շփվես, ինքը ուզում է, որ դու իրան աղոթես, ինքը ուզում է, որ դու իրանից ուզես, ու ինքը անհնարինը քո կյանքում կանի։ Ամեն